Բարև 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեզ հրավիրելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Խոսենք Նիկոլ Փաշինյանի արած մի քանի հայտարարությունների մասին, մասնավորապես Ղարաբաղյան շարժման մասին։ Նա ասում է, որ Ղարաբաղյան շարժումը կործանարար է Հայաստանի անկախության ինքնիշխանության համար, եւ նա բացատրում է, որ խնդիրն այն է, որ 1980-ականների վերջին Հայաստանի անկախության գաղափարը գեներացվել է ոչ թե հանուն անկախության եւ պետականության, այլ հանուն Ղարաբաղի խնդրի լուծման, այսինքն ոչ թե անկախ պետություն ստեղծելն ենք կարևորել կամ ավելի լավ կյանք, այլ Ղարաբաղի հարցը։ Ինչ կասեք այս առումով։ Ղարաբաղյան շարժումը ազգային ազատագրական շարժման այդ դրսևորումն էր։ Այն ժամանակ հնարավոր զանգվածային դրսևորումը հայրենասիրության այդպես էր հնարավոր, բայց հենց զուգահեռ այդ ժամանակ կային մարդիկ, կային շարժումներ, կային կազմակերպություններ, որ ուղիղ էին դնում հարցը անկախության, կազմակերպություններ էին, անկախության էին ձգտում, հայտարարում էին, բանտերում էին դեռևս, օրինակ, ասենք Նավասարդյան Աշոտը երրորդ անգամ դատվել էր, ճանաչվել էր հատուկ վտանգավոր ռեցիդիվիստ, բանտում էր։ Նա ասում էր, կեցե անկախությունը, կեցե ինքնիշխանությունը, կեցե ազատությունը։ Ասում է, այդ ամենը արվել է Ղարաբաղյան խնդրի համար։ Տեսեք, ես ինչ եմ ասում, զուգահեռ այդ տարբերակը լուսանցք էր մղվում, մարդկանց ուղարկում էին բանտ, գնդակահարում էին, բանտում սպանում էին, ուղիղ ասողներ այն, նրանք ովքեր որ ասում էին, կեցե ազատությունը, կեցե անկախությունը, նրանք բանտում էին, սկսենք Նժդեհից, շատ հեռու չգնանք, չգնանք Չարենց, Բաքունց, Նժդեհից բանտում է, մարդը բանտում զոհվել է 1955 թվին, 60-ականներին Սաֆարյան Խաչիկը եւ այլն, որոնք ազգային ժողովում պատգամավոր էին, նրանք բանտում էին հայտնվել, ուրեմն մեր ժողովուրդը ձևը գտավ, որպեսզի եւ իր շահերը պաշտպանի եւ համեմատաբար հասկանալի լինի միջավայրին։ Այ միջավայրին հասկանալի բան էր, այդ թվում եւ մենք դաշնակիցներ ունեինք հենց սովետական միությունում։ Ղարաբաղյան շարժումը ուներ իր կողմնակիցները այլազգի քաղաքական ակտիվիստների։ Դե Փաշինյանը դա էլ ասում է, այլ երկրներ այն օգտագործում էին, որպեսզի Հայաստանը չկայանա որպես պետություն։ Փոխշահավետության, ես շեշտը փոխեմ, փոխշահավետության գաղափարը կար։ Այո, ռուս քաղաքական գործիչներ կային, ելցինականներ, ասենք, Գորբաչովականներ, Պերեստրոյկայի կողմնակիցներ, Ռուսաստանի անկախության կողմնակիցներ, որոնք ճանաչում էին նաև մեր ժողովրդի ինքնիշխանության իրավունքը, ճանաչում էին, այսինքն մենք այն ժամանակ ես չեմ եղել Ղարաբաղյան կոմիտեի համակիրներից կամ աջակիցներից, ես բանտում եմ եղել, բանտից եմ դուրս եկել, ազատվել եկել եմ ու ինձ բարյացկամորեն ներգրավել են դրա մեջ։ Ես մինչև 1996 թիվը նույնիսկ նադզոր եմ ունեցել, իրավունք չեմ ունեցել կինո, թատրոն, հավաքների, խնջույքների մասնակցելու իրավունք էլ չեմ ունեցել։ Ուրեմն ուզում եմ ասել, որ Ղարաբաղյան շարժումը դա ազգային ազատագրական շարժում էր եւ մենք դա գերազանց որակով արեցինք, այսինքն Հայաստանը ձայն բարձրացրեց ազատության այլ կարծիք, տեսեք ինչ է, այլակարծության ձայն բարձրացրեցինք, դրանով մենք պետք է հպարտանանք։ Ես ուզում եմ ասել, որ դա միայն այդ ինքնորոշման իրավունքի Ղարաբաղյան շարժումը դա ինքնորոշման իրավունքի շարժումն էր, Արցախի ժողովրդի, Նագորնի Ղարաբաղի, էթնիկ հայերի ինքնորոշման իրավունքն էր եւ դատապարտումն էր սովետական միության ռեժիմի, դա հակաստալինյան, հակալենինյան չէ, այդպես էր, Լենինի, Ստալինի, Անդրոպովի, Խրուշչովի, ելով կանդ է, Չեռնենկոյի, դրանց բոլորի որոշումների դեմ դուրս եկավ հայ ժողովուրդը, դա ըմբոստության ակցիա էր Ղարաբաղյան շարժումը եւ համազգային էր։ Հիմա ինչու է Փաշինյանն ասում, որ Ղարաբաղյան շարժումը կործանարար է Հայաստանի ինքնիշխանության պետականության համար, ինչով է կործանարար։ Մենք հիմա փորձենք մեր ունկնդիրներին, մենք իրար հասկանանք եւ մեր ունկնդիրներին փորձենք
մեր կարծիքը հասնել եւ եթե հանկարծ դա հասնի նաեւ բարձրանա, նա բարձր է, բարձրահարկ շենքում է, չէ՞, մեր կառավարությունը բարձր տեղ է նստած, բարձրանա իրենց, թող իրենք էլ իմանան։ Ազգային ազատագրական շարժում էր նաեւ Արշակ II-ի 1700 տարի առաջ հրովարտակը փակել պարսկական դպրոցները, պատկերացնում եք ինչ էր ամուսնության թույլտվությունը 16 տարեկանից բարձր տարիքի աղջիկներին, մանկահասակ երեխաներին չամուսնացնել, տեսեք ինչ հրամաններ են ունեցել արքայական մոտ ազգականների մեջ, զարմիկների մեջ ամուսնությունը արգելված է, դպրոցներ բացանել հայկական, դրանից հետո ծնվեց Մեսրոպ Մաշտոցը, դրանից հետո առաջացավ, այսինքն դա ազգային ազատագրական էր, Վարդանանց շարժումը, դա կրոնական, միայն կրոնական չէր, միայն հանուն հավատքի չէր, դա նաև ազգային ազատագրական էր, ընդդեմ պարսկական լծի, ընդդեմ պարսկական արժեքային համակարգի, այստեղ էլ ընդդեմ սովետական միության արժեքային համակարգի Ղարաբաղյան շարժումը ազգային ազատագրական շարժում էր, փառավոր շարժում էր, որից նաև ծնվեց եւ հարազատ դարձավ։ Ես ասում եմ, չէ, անկախականները բանտում, շնորհակալություն նրանց, որ ոչ էին ասում սովետական կարգերին անազատությանը, բայց Ղարաբաղյան շարժումը զանգվածային էր, մենք հասկացանք, որ մենք քիչ չենք, 20 հոգի չենք, 70 կամ 700 հոգի չենք, մենք ազգովի դեմ ենք բռնապետությանը։ Բայց դա որքանով էր Հայաստանի համար կործանարար, հիմա Փաշինյանը որ փորձում է տեսնել, պետականության ինքնիշխանության ինչով է վնասում սա։ Անհեթեթ է այդպիսի գնահատականը, դատապարտել Վարդանանց շարժումը, դատապարտել Աշտեշատի հռչակագիրը, դատապարտել հայ ժողովրդի ստեղծած բոլորովին վերջերս հռչակագիրը անկախության։ Դա հարազատն է, մեր ժողովուրդը դա է արել։ Մեր հնարավորությունը Տիգրան Պետրոսյան շախմատիստն էր։ Մենք ասացինք, որ մենք շախմատ խաղալ գիտենք, մեզանից մեկը դա ցույց է տալիս։ Մենք հիմա ասում ենք, մենք Նոբելյան մրցանակ կարող ենք շահել։ Մենք այդպիսի հնարավորություն ունենք, այդ Ղարաբաղյան շարժումն էլ դրամասներ, որ մենք ազատություն սիրող ենք, մենք բռնապետությանը գերհզոր, դաժան, անողոք, բեսպաշտն եւ անմիտ եւ անողոք ռեժիմին զանգված, այդ զանգվածով միլիոն, 3 միլիոն, քվեարկության ժամանակ 2.5 միլիոն Հայաստանի, սովետական սոցիալիստական Հայաստանի քաղաքացի Ղարաբաղյան շարժման կազմակերպած հանրաքվեին 2.5 միլիոն մարդացից մենք դեմ ենք բռնապետությանը, մենք ազատություն ենք ուզում։ Հիմա դա վնաս է, թե չէ, մեր կենսագրության մեջ, մեր ժողովրդի կենսագրության մեջ, մեր ինքնության մեջ դա մնալու է որպես օրինակելի համերաշխության, հայրենասիրության Հիմա դուք կարծում եք Արցախի հարցը պետք է փակել, որովհետև եթե անգամ իրատեսական չի։ Փակել ազատության ձգտումը հայ ժողովրդի մոտ։ Այսինքն կոչ են անում, Նիկոլ Փաշյանը կոչ է անում ուրանալ ժառանգությունը, դա արդեն ժառանգություն է, ինքը դա ստացել է սկուտեղի վրա, Ղարաբաղյան շարժումը իրեն դարձրեց վարչապետ, ինք իրենց գյուղում, Ենոքավան գյուղում ֆիզկուլտի դասատու էր լինելու, հորից ժառանգություն կստանար։ Դա էր մնալու, եթե Ղարաբաղյան շարժումը։ Գուցե դա ավելի լավ լիներ։ Իր համար լավ կլիներ, մեր համար էլ լավ կլիներ։ Մեր համար չնայած էլի լավ է, որ ասում ենք այսպես էլ է լինում, չենք մեծամտածել։ Այ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը հայ ժողովրդին ցույց տվեց, որ պետք չի մեծամտանալ։ Մենք նույնիսկ այսպիսի բաներ կարող ենք ունենալ, այսպիսի ձախողում, կամ իրանց լեզվով ասեմ պրավալ, կառավարման ձախողում, տեսեք ինչ ենք ունեցել։ Հիմա այս գաղափարական հարցերը, որ Փաշինյանը ներկայացնում է եւ փորձում է այն անընդհատ հիմնավորել եւ կարծես թե մտածողության նաեւ փոփոխություն է ուզում անել հայերի մեջ, ինչ նպատակ ունի այս ամեն ինչը, արդարացնել ձախողումները, այլ
կողմից ներկայացնել Արցախյան հարցը, ասել, որ այն չի թողել, որպեսզի Հայաստանը հզորանա, նաև օգտագործվել այլ պետությունների կողմից անդադ Հայաստանին, որպեսզի Հայաստանը չկարողանա զարգանալ որպես պետություն, ինքնիշխանությունը չհաստատվի, ինչ նպատակ ունի այս ամեն ինչը։ Ում է ուղղված։ Մենք խոսենք երևի պատճառի մասին, նպատակը տեսնենք, երկու պատճառ ունի։ Առաջինը, որ Ստալինը թերի կրթություն ուներ, ընդհանրապես անկիրթ մարդ էր, եւ գիտեք, языкознание, լինգվիստիկայով էր զբաղվում, լրիվ ապուշություն է դա։ Մարդը, որ ոչ հայերեն գիտեր, ոչ վրացերեն, ոչ ռուսերեն, ոչ անգլերեն, որևէ լեզու Ստալինը լավ չգիտեր։ Ու նա տեսություն էր ստեղծում։ Այ բռնապետի մեծամիտ, այ մեծամտության դրսևորում է, երբ որ ինքը փիլիսոփայում է։ Տեսակետներ, կոնցեպցիաներ Հիմա Փաշինյանը նմանվում է Ստալինին։ Մեծ չէ։ Ես ասում եմ, որ դա պաթոլոգիա է։ Դա պաթոլոգիա է։ Մարդը, որ հայերեն չգիտի, Նիկոլ Փաշինյանը շատ վատ հայերեն գիտի, ուղղակի տգեղը լսելը, երկրի ղեկավարի լեզուն, փողոցի լեզվով է խոսում, օրինակելի լեզու պետք է։ Մենք ունեցել ենք օրինակելի լեզվով խոսող հայ ղեկավարներ։ Մենք ունեցել ենք։ Երկրորդը բացի մեծամտությունից ինչ որտեղ ինքը մեզ վիրավորում է, թիրախավորում է մեզ, թիրախավորում է գիտությունը, թիրախավորում է մտավորականներին, թիրախավորում է փիլիսոփայությունը, Անանյա Շիրակացին հայ չի եղել։ Անանյա Շիրակացից Բայց այդպեսի բան երբ է ասել։ Դա է ասում։ Այդքան անտեղյակության դրսևորում։ Ես ասում եմ, դրական բան ես տեսնում եմ Նիկոլ Փաշինյանի մեջ, որ նույնիսկ այսքան վատ կառավարման դեպքում մեր ժողովուրդը տեսեք ինչքան ինքնակառավարվող ժողովուրդ է, չփլվում պետությունը, չի լուծարվում պետությունը։ Տեսեք ոնց է խանգարում, այ ճիշտ ասած ոնց որ Երևան քաղաքի քաղաքապետը, ոնց որ պաշտպանության նախարարը, այ մարդիկ ընտրվել են գործը փչացնելու համար, խանգարելու համար, բայց պաշտպանության բանակ ունենք։ Երևան քաղաքում գիտեք, քաոս չի։ Հիմա որ հարցերում է Փաշինյանը ծախողել, ասում եք բոլոր տեղերում պրավալ է տվել։ Որևէ հարց, որ ինքը բարձր, ես հիմա մի ժամանակ պայքարում եմ ակադեմ Գարադոկը, որ ուզում էր սարքել, ասում եմ մի ակադեմիական քաղաքը։ Բայց հիմա ասում եմ թող ասի, միևնույն է ձախողվելու է։ Չկա մի բան, որին Նիկոլ Փաշինյանը կպած լինի ու դա ձախողված չլինի։ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Տեսակ ինչ եղավ։ Որևէ բան չկա, որ ինքը հարց բարձրացած նկատած լինի։ Դա մտահոգիչ է։ Փաշինյանը հիմա խոսում է Հայաստանի ինքնիշխանության պահպանման մասին։ Հիմա հնարավոր է դա էլ կորցնենք։ Այ դա իր ուժերից վեր է։ Երևի կուզենար։ Հիմա ինքը մրցակից ունի, գիտեք, չէ՞։ Լուրջ մրցակից է, այսինքն մեկը տեսա, որ դա լուրջ է, կարելի է այդպես ասել եւ դիվիդենդներ շահել։ Գյումրին ասեց, որ պարտադրենք, գնանք Ռուսաստանին կթենք։ Ռուսաստանը կթան կով է։ Նիկոլ Փաշինյանը ասում է, չէ՞։ Նիկոլ Փաշինյանը կախված է Ռուսաստանի փեշերից, ՕԴԿԲ-ից, ՍՍՍՌ-ից, ՍՆԳ-ից, Մաքսային միությունից, բան է, հավասարակշռված, չէ՞, ոնց է ասում։ Դիվերսիֆիկացվում է։ Չէ, դիվերսիֆիկացիան դա արդեն անցած էտապ է իր համար։ Փոխզիջումային ռուսերեն է ասում ինքը, լատիներեն փոխզիջումային տարբերակը։ Բալանս, բալանսավորված քաղաքականություն։ Բալանսավորված, այսօր եք ենք, վաղը ворց։ Պատկերացնում եք ինչ է ասում։ Այսօր դավաճան ենք, վաղը հայրենասեր։ Այսօր եվրոպացի ենք, վաղը ասիացի։ Այսօր բարի ենք, վաղը չար։ Ինչն եք բալանսավորում։ Ինչ այլընտրանք են դրանք, դրանք այլընտրանք չեն։ Հիմա օրինակ մայիսի 9-ին այո, վատ է որ եւ Ռուսաստանի հետ է ուզում հարաբերությունները լավացնել եւ արևելքի հետ։ Ռուսաստանի հետ այդպես են լավացնում հարաբերությունները։ Նախ Ռուսաստանը ինքը ուզում է, որ լավացնենք մեր հարաբերությունները, կթվել ուզում է Ռուսաստանը, թե չէ։ Նրանք ասում են, «Не будем кормить»,
Գնացեք ձեր հարցերը լուծեք, մենք ձեզ ձրի գազ չենք տալու։ Մենք ասում ենք, այ Նիկոլ Փաշինյանը ասում է, մեզ ձրի գազ տուր։ Մեր համար արի կռվի, արի մեր սահմանները պահի, զորք ուղարկի, թող կռվեն մեր համար։ Երրորդ համաշխարհային պատերազմը սկսի Ղարաբաղի համար կամ Ղարսի համար։ Մենք ռուսերին գնում դա ենք ասում, ասում ենք, արի թուրքերի հետ կռվի, մենք շահ ենք, մենք փող շինենք։ Ասում եմ մեր դաշնակիցներ այդ դեպքում ինչ պետք է լիներ։ Ես դառնում եմ դա պետք է այդ փոխադարձության։ Արդյոք Ռուսաստանը ուզում է Հայաստանի հետ ավելի սերտ հարաբերություններ ունենալ ու Նիկոլ Փաշինյանը դրան դիմադրում է, չէ։ Նիկոլ Փաշինյանը միշտ վերնապոդն է, ադաբրյամս, նա անդադ ադաբրյամս։ Արի Մոսկվա, վազում է Մոսկվա, արի Բիշկեք, վազում է Բիշկեք։ Ուր են կանչել, որ ինքը չի գնացել։ Այսինքն պետք չի դրա վրա զարմանալ։ Բայց հիմա որ մրցակից ունի, այ դա էր տարօրինակ, ինքը դրանից վրդոված է։ Ո՞վ է մրցակիցը, Գյումրին, քաղաքապետը։ Գյումրի։ Իմիջիայլոց նմանել են, դու գիտեք, չէ, ես փորձեցի, ես հմուտ չեմ այս համակարգիչների մեջ։ Դες ինը, անցյալ դարի կեսերին եմ ծնվել։ Շատ քչերը կան իմ տարիքը, որ սիրում են դրանով փորփրել։ Ես փոխեցի ձայները։ Վարդան Ղուկասյանի ելույթը ձայնազրկեցի, դրեցի Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանի Մասնավորապես ինչով է նման։ Միմոսի տակ ես դրեցի Վարդան Ղուկասյանի ձայնը եւ գիտեք, հետաքրքիր էր, ոչ մի տարբերություն։ Ինչով են նման, բայց իրանք։ Ամեն ինչով, արտաքինով, ձայնի տեմբրով եւ ծրագրերով։ Եվ ինչ ծրագրեր ունեն։ Հակապետական ծրագրեր են։ Նայել է ասում, սխալ էր Ղարաբաղ կոմիտեն։ Նայել է ասում, սխալ էր անկախությունը հռչակելը։ Հռչակագիրը սխալ է։ Նույն բանն են ասում։ Այ դա Նիկոլ Փաշինյանի համար տեսեք։ Ձեր մոտ կարելի է խոսել խոսքի ազատությունից օգտվեմ հիմա։ Օգտվեք։ Ձեր թույլտվությամբ կասեմ, դա։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում է հռչակագրի անթույլ սխալների մասին, հակապետականության մասին, այսինքն պետություն չունենալու մասին է ասում եմ։ Այո, նա էլ է դա ասում։ Գիտեք, սկզբից ես օրինակ համոզված էի, որ այլընտրանքը Նիկոլ Փաշինյանի կարանք ասենք ռեժիմի։ Դա ռեժիմ է, ազգային ժողով, ես լսում եմ, այսօր էլ եմ լսել։ Լսում եմ, զարմանում եմ, դրանք պատկերացում չունեն, այս ՑԿ-ի պլենումներից մեկը էլի, սովետական բոլշևիկյան պլենումը, ինչ որ բամբակագործության մասին են խոսում, ինչ որ բաներ են քննարկում, որ կյանքի հետ ոչ մի կապ չունի, կտրված են։ Ուրեմն ես միշտ մտածում եմ, որ Նիկոլ Փաշինյանի մրցակիցը այլընտրանքը Գուրգեն Սիմոնյանն է։ Ու պատրաստված գրագետ։ Ես այդպես էի կարծում։ Խորշուդյան Հովսեփն է։ Մրցակից է։ Ընդհանրապես Եվրա դաշինքը։ Ասում եմ, որ այս մրցակցություն է։ Փառք Աստծո, հանկարծ եթե Նիկոլ Փաշինյանը ինչ-ինչ պատճառներով չկարողանա պաշտոնավարել, մենք ունենք ռեսուրս կգան։ Հիմա Գյումրին ցույց տվեց, որ չունենք։ Հիմա Գյումրին ցույց տվեց, որ չէ։ Մերժեցին Եվրադաշինքին։ Դա եմ ասում։ Փաստորեն Նիկոլ Փաշինյանը 7 տարի իրեն փոխարինող պատրաստել է իր քաղաքականության հետևանքով, իր վարած տնտեսական, սոցիալական, միջազգային հարաբերությունների գաղափարախոսական, դա էլ է լավ, ինքը ուզում է տեղել մնալ, գաղափարախոսական աներեմ։ Այսինքն 7 տարի նպաստեց նրան, որ նախկիներին ուզենան վերադարձնել։ 7 տարվա արդյունքում իր քաղաքական արդյունքով դեռևս ինքն էլ է Գյումրիից եկել, Ենոքավանից ընդհանրապես կոլխոզից է եկել, բայց այնտեղից փաստորեն մենք սպասում ենք, փաստորեն Գյումրիից կարող է եւ Վարդան Ղուկասյանը գալ իր թիմով բազմել գահին, այ դա էր տարօրինակ։ Ես հիմա մտածում եմ, դա լավ է թե վատ, չգիտեմ, այ դա որ հարցրեք, դա լավ է թե վատ, ես չգիտեմ, լավ է որ Վարդան Ղուկասյանը հաղթեց, թե վատ է որ հաղթեց։ Ես կարծում եմ լավ է որ հաղթեց։ Այսինքն ինքը ցույց տվեց թե ուր կգնա, այ վաղն է Նիկոլ Փաշինյանի։ Այսօրվա Վարդան Ղուկասյանը իր
բացախոսությամբ գյումրեցիները օգտագործում են թուրքերեն բառը դյուզ խոսքով, ասես թե վաղը Նիկոլը դա էլ է ասել, եթե այսօր դու Ղարաբաղ ազգային ազատագրական շարժումը դատապարտում ես, հռչակագիրը դատապարտում ես, ես ձեզ ասեմ 1961 թվականին շատ մռայլ տարիներ էին, աշխատանքից բացակայելու համար բանտ էին ուղարկում 2.5 միլիոն սովետական քաղաքացի բանտարկվել է աշխատանքից ուշանալու համար, հիմնականում կանայք։ Եղել է 53 միլիոն դատավճիռ։ Այդ տեսեք ինչ ժամանակների մասին ենք խոսում մենք, այն որ ասում են սովետական միությունը, ատոմակայանը եւ այլն, դա ուրիշի երգ է, բայց կա մի բան, որ շիր կանալը փայտի բահով են փորել հայ մարդիկ ու չէր կարող չգնալ տունը պետականացված էր բոլոր հայ մարդ, բոլոր սովետական քաղաքացի հպատակների տները պետական էին, աշխատանքից բացակայելու պատճառով զրկում էին տնից, վտարում էին տնից եւ քարտերից սննդամթերքի։ Պատկերացրեք, այդ ժամանակ ես ասեմ 1960 ձեզ նվիրում եմ, ձեր ծրագրին նվիրում եմ։ Ես այն ժամանակ երեխա էի, պատանի էի։ Սովետական միությունում մի քանի հայ պաշտոնյաներ որոշեցին, որ արտոնյալ սպորտային հայկական սպորտում, սովետական միությունում սպորտում կար արտոնյալ անուն Սպարտակ։ Օրինակ Սպարտակ Մոսկվան սովետական միության ֆուտբոլի թիմը համարվում էր գլխավոր թիմը, Սպարտակը, ապստամբը, Երևանի Սպարտակ ֆուտբոլային թիմը վերանվանվեց Արարատ։ Մարդիկ լուրջ ռիսկի էին գնում, ասում էին Սպարտակը լավն է, ապստամբ է, ազատության մարտիկ էր, բայց մենք ուզում ենք մեր թիմի անունը լինի Արարատ։ Այն որ ասում են կպոկեին, բերդ կգնային, փոխեցին Արարատ, կամ այդ որ ասում են սարքեցին Եղեռնի հուշարձանը, մենք ուզեցինք, նրանք էլ տվեցին, այ մեր եւ նրանց շահը համընկավ։ Հիմա ինչու է հակակառուցչություն գնում այս ամեն ինչը։ Դե Արարատի դեմ, ես ինչի Արարատը հիշեցի։ Արարատի հետ կապված մեր Սար Արագածն է։ Արարատի դեմ ինչ ունեք, դրա համար մարդիկ իրենց կյանքը դրել են։ Արարատը որ Հայաստանում հնչի։ Դե մենք չունենք, թուրքերն ունեն եւ քանի որ թուրքերի հետ հարաբերություններ են կարգավորում, փորձում են նաեւ դա։ Ինչի դա ասել, որ Արագածն է մեր Սարը, Արարատը չէ։ Արագածը աշխարհագրորեն Հայաստանի Հանրապետությունում է։ Մեր Սարը Արարատն է։ Մեր հայրենիքը Արևմտյան Հայաստանն է, Վանը, Բիթլիսը, Ղարսը, մեր հայրենիքն է։ Հիմա Փաշինյանն ուզում է ասել, որ Ղարաբաղի մասին առհասարակ պետք է մոռանան նաև սերունդները։ Այսինքն նա ոչ միայն ասում է, որ հիմա հնարավոր չէ Արցախը հետ բերել, քանի որ ռեսուրսներ չկան, այլ առհասարակ պետք է մոռանալ։ Սա որքանով է ճիշտ մոտեցում։ Դե ես ասում եմ պատոլոգիա է դա։ Ես բռնապետության ժամանակ բանտերը լցված էին հայրենասերներով։ Նոր թույլ էին տվել, որ Չարենց տպվի, Բաքունց տպվի, Եսայան, Զապել Եսայան։ Դու գիտեք, այդ Զանգեզուր կինոն չգիտեին ինչ անեն, Բաքունցն է սցենարի հեղինակը։ Եվ բացի դրանից Զանգեզուր կինոն ցույց էր տալիս, թե ոնց է Ղարաբաղը ոնց է հանձնվել Ադրբեջանին, ով է հանձնել։ Այդ ժամանակներում մարդիկ Արարատ բառը բերեցին շրջանառության մեջ ու այդ թիմը դարձավ սովետական միության չեմպիոն։ Հիմա ինչ ենք անելու։ Հիմա Փաշինյանը կհաջողվի փոխել եւ այն կհաջողվի, գաղափարական, այսպես ասած, գործընթացը, որ նա սկսել է մարդկանց։ Դե ես ասացի էլի, որ языкознание, Ստալինի языкознание եւ բանա լինգվիստիկան իհարկե չի ստացվի, ուղղակի մենք այն լավի կողքին կմնանք, որ այսպես էլ է լինում, չմեծամտանանք։ Ես կարծում եմ, որ դա լուրջ օգուտ է։ Նիկոլ Փաշինյանը լուրջ օգուտ տվեց մեզ, ասաց, որ չմեծամտանանք, ձեզանից մեկը այսպիսի բաներ էլ է անում։ Հիմա Փաշինյանը վախեր ունի իշխանություն կորցնելու հետ կապված, կարծում եք, թե նա վստահ է, որ ընտրվելու է։ Բա ինչ է գնում այդ բանին։ Յարլիկը գիտեք որն է։ Պիտակը չի, դա մանդատն է, այլ լիազորագիրը։ Հիմա գնացել է ինքը Վարդան
Ղուկասյանից եռլիկը խլելու։ Վարդան Ղուկասյանը արդեն մրցակից է։ Ինքը գնաց ասի, որ ինքն ավելի հավատարիմ է, քան թե Վարդան Ղուկասյանը։ Կատունեք մայիսին, որ գնալ է։ Այո, մայիսին գնացել է, նախ կարոտել է։ Դե նոր պետք է գնա, հնարավոր չի գնա։ Զգացմունքներ ունի։ Դուք պետք է իմանաք, որ Նիկոլ Փաշինյանը այո մարդ է, զգացմունքներ ունի, կարոտել է Լուկաշենկոին։ Բախ ողջակուրվել է ուզում, լիցկավորվել է ուզում։ Նախ գնացել է։ Բայց հարաբերությունները Լուկաշենկոյի հետ այդքան էլ լավ չեն, ասում է, քանի նա նախագահային ոդկա այնտեղ չի լինի։ Խոսքերին մի հավատացեք, նա ջիգար ունի։ Գնացել է նրանց հետ հանդիպելու առաջ հերթին այդքան բռնակալ միտեղ հավաքվում են։ Ինքը գնացել է կնկարվի, տեսեք, նկարվելու է։ Սենց բաներ է։ Բայց որ չգնար, կքննադատեք, քիչ չգնաց։ Կարոտել է, ասենք, չմոռանանք զգացմունքները։ Մարդ է, սիրում է։ Նրանց հետ ուզում է լինել։ Տեսեք, քանի տարի ինչ ջերմ էին իր հարաբերությունները։ Բռնապետ բան, դες բան չկար, ջերմ էր, Վլադիմիր Վլադիմիրիչ, չեն դրել, Ալեքսանդր Գրիգորիչ, Իրանել Բաբաևիչ, որ ասում, ինչ էր ասում, իմ պաշտոնում, վարչապետ Փաշինյան ասեք ինձ։ Հիմա որ չգնար կքննադատեք, պարոն Արշակյան, թե ինչու չգնաց, այո, եւ շատերը հիմա որ գնում է քննադատում են, թե ինչու է։ Չէ։ Հիմա ո՞րն է ճիշտ։ Ես կարծում եմ, որ պետք է բալանսավորվի քաղաքականությունը։ Ես ասացի, բալանսը ինքը բալանս սխալ է։ Բալանսը այն դեպքում, երբ որ հավասարազոր ուժերի մեջ է ընտրությունը, բայց այստեղ ինքը մի օր դավաճան է, մի օր հայրենասեր, թե հայրենասեր բառը չի էլ սիրում։ Մի օր պետական է, մի օր ոչ պետական։ Բալանս չկա այստեղ։ Հակառակորդի հետ ինչն է բալանսավորում, հակառակորդին ինչ է տալիս, չէ՞, պետք է լինել միակողմանիորեն եւ միանշանակ։ Հարաբերություններ ունեցի բոլորի հետ։ Օրինակ Չերչիլը Ստալինի հետ հարաբերություններ ուներ։ Ունեին հարաբերություններ, համագործակցում էին նացիզմի դեմ։ Ուրեմն ես կարծում եմ, որ ինքը գնացել է յառլիկ։ Յառլիկը դա խանը Մոսկվայի իշխանին յառլիկ էր տալիս։ Հարկեր հավաքելու, զորք պահելու, խաչակիրների դեմ կռվելու յառլիկ էր տալի, դա նշանակում է, որ դու լիազորված ես։ Հիմա ինքը գնացել է լիազորագիրը ստանա։ Այնտեղից իրեն որևէ մեկը լիազորագիր կտա, որ ինքը կարող է մինչև մյուս ընտրությունները մնալ։ Վարդանը չի գա, դեռևս Վարդան Ղուկասյանը Գյումրիում կմնա դեռ կամ ուրիշ տեղ։ Տեսնենք ոնց կլինի, բայց կարող է եւ այնտեղ ուրիշ յառլիկ էլ բերի իրավունքներ վերցնի, որ ինքը ներկայացնում է, էլի։ Դե ինքը ներկայացում է Լենին Աթաթուրքի շահերը, ինքը այստեղ պաշտպանում է, Արարատը արգելում է, Ղարաբաղ կոմիտեն փակում է, Ղարաբաղ կոմիտե չէ։ Կոմիտեն դա ուրիշ բան է, շարժումը փակում է, չէ, Արցախը Ադրբեջան է, Ղարսը Թուրքիա է։ Հիմա այն օրակարգը, որ Փաշինյանը ունի եւ այդ մասին խոսում է, նա ժողովրդին ասում է, որ ես չեմ կարողացել արդարադատություն ամբողջապես իրականացնել, տարբեր պատճառներ է ներկայացնում, չեմ կարողացել Թալանը հետ բերել եւ ես տվեք ժամանակ, որ ես դա իրականացնեմ։ Սա համոզիչ է ժողովրդի համար եւ արդյոք այս թեզը նույնքան գրավիչ եւ հետաքրքիր է ժողովրդին, ինչպես 2018-ին եւ պետք է դրա համար իրեն ձայն տան։ Ես սիրած եկեք երկնքից իջնենք գետնի վրա, իջնենք Շիրակ, Գյումրի։ Գյումրին ասեց մերժում ենք քեզ։ Ես ինչ եմ այդքան տեսնում եք Վարդան Ղուկասյան եմ ասում, ուրիշ բան չեմ ասում։ Ասում բայց ահագին ձայն ենք ստացել։ ԿՊ-ն ասում է մենք ահագին ձայն ենք ստացել։ Վարդան Ղուկասյանը չէր ընտրվի, եթե իրեն ձայն չտային։ Չէ, տեսեք։ Ընդդիմությունից։ Ընդդիմություն դրանք հանեք մի կողմ։ Գյումրին Նիկոլ Փաշինյանին ասեց մենք քեզ մերժում ենք, չենք հավատում քո խոսքերին, չենք հավատում բարեփոխումներին, չենք հավատում քեզ մերժում ենք։ Ու այնց մարդի ենք ձայն տալիս, որ դու իմանաս, թե ինչքան շատ ենք քեզ։ Բայց արդյոք համապետականի ժամանակ էլ այդպես կլինի։ Դե սա համապետական էր էլի։ Դե ինչով էր համապետական։ Միակ ընտրությունն է եղել։ Միակ ընտրությունը։ Զանգվածային մեծ մասշտաբի միակ ընտրություններ։ Հիմա մենք օրինակ ես միշտ օգտագործում եմ, դա ասում եմ, որ երբ որ ուզում են իմանալ հայ ժողովուրդը ազատասեր ժողովուրդ է, ասում ենք, այո, Ղարաբաղյան շարժումը սովետական միության դեմ, ռեժիմի դեմ։ Անկախություն, պետություն ուզում է, թե չի ասում եմ, այո, հանրաքվեն, որը չի բողոքարկվել ոչ մի կողմից, 2.5 միլիոն սովետական սոցիալիստական Հայաստանի քաղաքացի ասել է անկախություն ենք ուզում, 10,074 թե 47 հոգի ասել է չենք ուզում։ Նիկոլականներ։
Այո, դրանք քաղաքացիական պայմանագրում են հիմա։ Նրանք ասել են չենք ուզում, Արարատ չենք ուզում, Շուբան չենք ուզում։ Տեսեք, ես ասում եմ, որ ինչ հիմք ունենք, իմ ասածների համար ինչ կա։ Ընտրությունների արդյունքները Գյումրիում ազատ արդար, հա, իրենք են այդպես ասում, ես այդպես չեմ կարծում։ Իմ կարծիքով ազատ արդար թափանցիկ մրցակցային ընտրություններ չի կարող լինել, Նիկոլ Փաշինյանը չի կարող դա անցկացնել։ Այն սահմանադրությունը, որ մենք ունենք այսօր, ընտրությունների մասին օրենքը, որ մենք ունենք, կուսակցությունների մասին օրենքը, որ մենք ունենք, դրանք արգելում են ազատ, արդար, թափանցիկ մրցակցային ընտրություններ անցկացնել Հայաստանի Հանրապետությունում։ Տեսեք, նորից ասեմ, սահմանադրությունը, մատներս ծալեմ, չէ ծալելով գնամ, թե բացելով գնամ, սահմանադրությունը, ընտրությունների մասին օրենքը, ասենց էլ մնա, հա, կուսակցությունների մասին օրենքը, դրանք արգելում են, թույլ չեն տալիս, որ Հայաստանում անցկացվի ազատ, արդար, թափանցիկ մրցակցային ընտրություններ։ Հիմա, բայց քանի որ, տեսեք, քանի որ իշխող կուսակցության դրածո, նշանակովի չէ, դրածո կենտրոնական ընտրական հանձնաժողովը ճանաչել է ընտրությունները ազատ, արդար, այսինքն ճանաչել է իր պարտությունը, իր ոչնչացումը Գյումրիում ճանաչել է։ Ես ասում եմ, դե որ դուք համաձայն եք այդ խայտառակության հետ։ Այ ոնց որ իրենք ասում են, մենք տգեղ ենք։ Ես ասում եմ, դե որ դու տգեղ ես ասում քեզ, ես ինչ անեմ։ Ներկեմ ձեզ, չէ՞։ Այդ տգեղության նմուշը ինձ հուսադրում է, ասում եմ, որ մերժված է Նիկոլ Փաշինյանը Գյումրիում, ուրեմն թող փորձեն Երևանում դա անեն, թող փորձեն, կտեսնեք արդյունքները, եկող տարի մենք հրավիրեք, ես կգամ ու թուղթ կբերեմ, կասեմ տեսակ։ Իսկ որքանով նոր սահմանադրությունը այո կստանա, կարծում եք, եւ հավանության կարժանանա ժողովրդի կողմից։ Նոր սահմանադրություն է Փաշինյանը գրում եւ արագացված կարգով է դա անում, որպեսզի մինչեւ 2026 թվական կամ հենց ընտրությունների միաժամանակ նաեւ դա քվեարկի։ Դուք դա արագացվածն եք համարում։ Նիկոլ Փաշինյանը որևէ քաղաքացի հասարակական ակտիվություն ունեցող, հենց որ հայտ է ներկայացնում քաղաքական հայտ, ուրեմն սահմանադրության փաթեթը թևի տակ գալիս է։ Այսինքն Նիկոլ Փաշինյան արդեն 20 տարի է պետք է սահմանադրության իր նախագիծը ունենար։ Այ պետք է ասել ես։ Հիմա ունի այդ նախագիծը, ասում է ժողովուրդը եթե դեմ է իմ ասածներին, թող այդ սահմանադրությունը այո չքվեարկի, ինչ եք ուզում։ Հիման ուշ է։ Այնտեղ Արցախ չկա, անկախության նախաբանը չի լինելու, անկախության հռչակագիրը նախաբանում։ Եթե ժողովուրդը դեմ է, թող ձայն չտա այդ սահմանադրությանը։ Բաներն եք տանում էլի, ինչ է գործում։ Իր ասածն եմ ասում, վերջին ասածը։ Ուզում եք բանջարանոց տանել ինձ քաղաքական։ Ես ասում եմ, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքական գործիչ էր, երբ որ այս սահմանադրությունը քննարկվում էր, եւ գիտեք ինքը ինչ հայտարարեց, ասաց մեր օրակարգում սահմանադրություն չկա։ Բայց ինչով եք դուք զբաղվում։ Սահմանադրությունը երկիրը սահմանադրության նախագիծն է քննարկում, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը իր ձակերի հետ ճուտ ուներ մի հատ, էլի, լույսը մութեր ինչ էր։ Ասաց մեր մոտ դա չկա, մեզ չի հետաքրում սահմանադրությունը։ Բայց հիմա հետաքրքրում է։ Չէ, տեսեք, դա 10 տարի առաջ, այսինքն նա հայտարարեց, որ ասեց դա ինքնաբացարկի նման մի բան է, երբ որ դու սահմանադրությունը երկրի քննարկում են, դատախազության մասին օրենքը, նախագահի մասին օրենքը, ընտրությունների մասին օրենքը, ֆինանսների եւ բանկերի հարաբերությունները, պաշտպանության մասին, այդ բոլորը խոսքի ազատության մասին, մշակույթի մասին, խղճի ազատության մասին, այսինքն քաղաքական կուսակցությունը, եթե դրանցով չի զբաղվում, պետության անվտանգության, ընտրությունների մասին օրենքը, անվտանգության մասին օրենքը բոլորը սահմանադրության մեջ են։ Դու որ հայտարարում ես, ասում ես, մեր օրակարգում չկա պետականությունը, պետականաշինությունը, մենք քաղաքական գործիչ չենք, մեր ծրագրերը քաղաքական չեն։ Նիկոլ Փաշինյանը 10 տարի առաջ հայտարարել է։ Այդ ժամանակ բայց ինքը իշխանություն չէր 10 տարի առաջ։ Ոնց չէր, 7 տարի է իշխանություն։ Սերժ Սարգսյանը իր համար 120,000 գրեց։ Ինքը ասեց
Հայաստանի Հանրապետությունում ընտրությունները կեղծված են, բացի այդ 120,000-ից։ Այսինքն Սերժ Սարգսյանի գրածը ինքը ասեց օրինական է։ Սերժ Սարգսյանի նվերը ինքը ընդունեց, դա կոռուպցիա չէր։ Ինքն ասեց դա կոռուպցիա չէ, որ ինձ 120,000 ձայն է տալիս Սերժ Սարգսյանը եւ հրավիրում է ազգային ժողով, ասում արի։ Արի խոսես։ Հիմա տեսեք, եթե ինքը այսօր մեր օրակարգում սահմանադրության տեքստը չի դրված, դուք չհարցրեցիք չէ այս կետի հետ, այս բանաձևի հետ, այս հոդվածի մասին, չեք հարցնում, որտեղ չգիտենք։ Իրենք սահմանադրության մեջ գուցե գրում են, որ Արարատը մերը չի, սխալ է Արարատը։ Գուցե այդ սահմանադրության մեջ գրված է հայ ժողովուրդը ազգային ազատագրական պայքարից զրկվում է այսուհետև, իսկ ազատ անունները փոխելու են, թե չէ։ Ինչ, եթե Արարատն ու հայրենիքը արգելված են, իսկ ազատ բառը որոշ երկրներում այդ բառերը գրաքննվում են, սահմանադրության մեջ ինչ է գրված։ Բայց մենք չիմանանք, այդ սահմանադրության նախագիծը 7 տարի է ինքը իշխանությունում է։ Դե մոտավոր արդեն պարզ է թե ինչ է։ Դե նախաբանի հետ կապված։ Ասում են Ղարաբաղը մերն է, ասում են Արցախը մերն է, ասում են մոտավորապես գիտեք ինչ է։ Բայց մերն է։ Դե միգուցե առաջիկայում նաև ներկայացնեն։ Ամեն դեպքում այնինչ գիտենք, դա ժողովուրդը կքվեարկի օգտին։ Բայց ոչ մի բան չգիտենք։ Բայց կարող որ նախաբանում չի լինելու անգամ։ Դա կարող է այդ Ենոքավան գյուղի կոլխոզի կանոնակը դրությունն է ինքը բերել։ Մեզ համար դնում է որպես սահմանադրություն։ Մենք ո՞նց կիմանանք։ Գուցե մենք համաձայն ենք։ Ենոքավան կոլխոզի կանոնադրությանը գուցե մենք համաձայն ենք։ Թող դնի։ Քննարկենք, բան ունենք ասելու։ Մենք բան ունենք ասելու։ Թող նախագիծը բերի, ովքեր են այդ նախագիծը մշակում։ Երեք արդարադատության նախարար է փոխել։ Ովքեր են դա ինչի մասին է այդ սահմանադրությունը։ Դե ասում է հայեցակարգը երկար քննարկել ենք, վերլուծել ենք։ Որտեղ են քննարկել։ Նախագիծն են գրում։ Որտեղ են քննարկել։ Դե հանձնաժողով էր ձևավորվեց այդտեղ։ Բայց ես ասում եմ, բա մենք չիմանանք։ Մարդկանց չի հետաքրքրում ձեր կարծիքով ձեր ունկնդիրներին հետաքրքիր չէ սահմանադրության մեջ ինչ է լինելու, օրինակ ասում եմ ազատ բառը լինելու է թե չէ, ազգանունս փոխելու եմ թե չէ ես։ Դուք ինչ մտաբախություն ունեք, ինչ Ես անհանգստացած եմ, ամեն ինչ կարելի է սպասել։ Վատ բան կարելի է սպասել, որովհետև եթե 7 տարի հետո սահմանադրության նախագիծը մեր սեղանին չի, դրանով մենք չենք ղեկավարվում։ Այ Գյումրիի ընտրությունները, ես կարծում եմ, որ ընտրությունների կոպիտ խախտում է եղել։ Այնտեղ քաղաքացիները չեն կարողացել ընտրել ազատ, արդար, թափանցիկ, մրցակցային ընտրություն չի եղել, բայց քանի որ մերժել են, ես իմիջիալոց Նիկոլ Փաշինյանին էլ էի ողջունում, որ Սերժին մերժեց, ասում է թող սրան մերժի, հիմա էլ ասում եմ թող Նիկոլին մերժեն, ես կողմ կլինեմ մերժողներին, ես նրան ձայն կտամ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Զրուցում էի Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Աշակյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։